ժողովուրդ։ Էս ինչ ցուրտ ա, Աստված, չեք պատկերացնում։ Բարի երեկո։ Գիտեք ինչքան ցուրտ չի, ինչքան սառը սենց քամի ա։ Այսօր մենակ եմ երեկոյան, եկել եմ այս սուպերմարկետից գնումներ անեմ, Esselunga-ն ա, բայց ոչ թե Ֆլորենցիայի, այլ Կամպի Բիզենցիոյի, սա էլի Ֆլորենցիայի կոմունաներից մեկն ա, կոչվում ա Կամպի Բիզենցիո։ Այ, էս ինչ ցուրտ ա, ժողովուրդ։ Չեք կարա ձեզ պատկերացնեք, թե ինչ ցուրտ ա։ Ուր ա սրա մուտքը, ընկերներ, ուր ա սրա մուտքը։ Գնամ գնումներ անեմ։ Ամուսինս ինձ թողեց այստեղ, գնաց իրա գործերով, ես իմ գնումները կվերջացնեմ, կգա ինձ կվերցնի։ Սա հանգույց, որը բացվում ա, ի դեպ, էս կտրոնով։ Եթե կտրոն չունեք, այսինքն գնումներ չեք արել, դուռը չի բացվում։ Ընկերներ ջան, սան հանգույցին։ Մտանք ներս։ Ունեմ ցուցակ, իմ ցուցակով պետքա գնումներ անեմ։ Ժողովուրդ, հեսա դուք երևի կմտածեք, որ մենք սուպերմարկետից բացի էլ ոչ մի բան չենք անում և այլ հետաքրքրություն չունենք սուպերմարկետից բացի, բայց չէ, ունենք, հավատացնում եմ, որ ունենք։ Ուղղակի ես ձեզ հիմնականում դա եմ ցույց տալիս ավելի շատ։ Բացի այդ էլ շաբաթ օրը, այս քանի օրը ունենալու եմ հյուրեր, հələ նայեք ինչ գարտենզիա, չառն եմ։ Բա էս ինչ էր, ասենց պուճուր-պուճուր վարդեր ա, հələ նայեք գժվելու բան ա, էս ինչ ա, անանաս ա, էս ինչ ա, կամելիաներ, օ։ Բայց չէ, ես այսօր ծաղիկի վրա չեմ կենտրոնանա, բայց շատ լավ, հələ ստեղ էլ կա, հələ նայ։ Ցուցակս հանեմ, ժողովուրդ ջան։ Լիաննան և իրա ցուցակները, ժողովուրդ։ Կեսը հայերեն, կեսը իտալերեն, ոնց պատահի գրել եմ։ Так, հիմա տեսնենք ինչ ենք գտնում, ինչ չենք գտնում, ընկերներ ջան։ Ասեցի արդեն հյուրեր ունեմ։ Ուզում եմ սիրուն սեղան անեմ։ Եկեք էս ինչ ա էս լոլիկը։ Էս գիտեք ինչ եմ վերցնում դեկորացիայի համար, որ դեկորներ անեմ, այսինքն այդ տախտակը, որտեղ պանիրներն ա, այդ ամեն ինչը դրա համար եմ վերցնում։ Շարժվեմ առաջ, ընկերներ, ընթացք ցույց կտամ, որտեղ մի քիչ դժվարանում եմ ձեռքս համ նկարեմ, համ ցուցակս բռնեմ, համ քշեմ սայլակը, ընկերներ ջան, այնպես որ փորձեմ ձեզ նկարել ամեն ինչ հերթով։ Ժողովուրդ, հələ որ այսքանն եմ գնել, հələ այս փնտրտուքների մեջ եմ, ուզում եի ձեզ ցույց տալ այստեղ ինչքան ձվերի տեսակներ կա։ Արժեքները այստեղ ինձ թվում ավելի բարձր են, միևնույնն ա։ Նույնիսկ սենց կա, հիմնակ ինչ սիրուն ա, այս մեկը սենց պոպոքով ա ինձ թվում ա, արախիսով ա, պոպոքով ա, չէ, բանով ա, պնդուկով ա։ Տարատեսակ այս կոլոմբաները, տարատեսակ այս կոնֆետները, ամեն ինչը ձվի տեսքով, էս ինչ ա։ Էս էլ ա, բոլորը ձվիկների տեսքով ա։ Սիրուն է։ Էս մասում, էս Esselunga-ի մեջ դնում են էս զեղչի հատվածը։ Այն ամեն ինչ, ինչ որ զեղչով ա, հեսա պաստաների գները, եթե հետաքրքիր ա։ Էս 500 գրամ ա, էս Voiello-ն շատ լավ մարկա է, 84 ցենտ ա դարձել։ Բոլոր տեսակները, ինչ ֆորման ուզում եք։ Այստեղ սենց կա պաստա ինտեգրալ է, այսինքն ցելնազերնավոյ, ալուրը չեմ կարող թարգմանել, ցելնազերնավոյ, չգիտեմ, ինտեգրալ է կոչվում, այս էլ ա շատ լավ մարկա, Garofalo-ն։ Երեխաները ուղղակի չեն ուտում, դրա համար ես չեմ առնում։ Այս տարբեր տեսակի սենց բիսկոտիներ են։ Ամեն ինչ այս հատվածում դնում է զեղչով։ Ես իմ ճանապարհը սենց շարունակեմ, ընկերներ, որ շատ երկար ժամանակ ինձանից չխլի։ Այստեղ տարբեր լվանալու հեղուկներ, պամպերսներ, որոնք մենք ժամանակին այնքան ենք սենց առել զեղչով, դուք չեք պատկերացնում։ Տարբեր տեսակի լվացքի փոշիներ, ամբողջը 50% զեղչ ա։ Շատ լավ գներ ա, ժողովուրդ, ասեմ ձեզ, ամեն ինչի վրա, այնպես որ կարելի առանց մտածել վերցնել։ Այս ձվերը դեռ շարունակում են, ուղղակի ձեզ պտտվում եմ ցույց տամ, որ այս ամենը ամեն շաբաթ զեղչեր ա լինում և փոփոխվում ա, այսինքն եթե իմ մարդ Ամեն շաբաթ որոշի գնա, այսենց գնում նրան, ինքը կարա ամեն ինչ այսենց 50%-ով, 20%-ով, 40%-ով ամեն ինչ առնի, ու սենց տեսնում եք, սենց մեծ քանակություններով են վաճառում։ Դուք կարողանաք ամեն ինչից օգտվել զեղչերով։ Այնքան որ հավես ունենաք եւ պտտվեք խանութներով, ժամանակ ունենաք։ Բնականաբար, որ ժամանակ չունի, իրանց դժվար է։ Ստեղ նայեք, նույնիսկ կոնֆետներ, ամեն ինչ զեղչով դրած է, չգիտեմ, ինչ կոնֆետներ ա, ճիշտը որ ասեմ, բայց ամեն դեպքում ամեն ինչ զեղչով է, ընկերներ։ Նույնիսկ ջուրը։ Ջուրը մենք իհարկե էլ չենք գնում, առաջ այսենց գնում էինք, դա մեր տրագեդիա էր մեր համար։ Հիմա էլ այդ չկա։ Այնպես որ նայեք, այս ամենը դա ոչ սրոկը անցնում է, ոչ ինքը հին է, ժամկետանց չի, չէ։ Ուղղակի այստեղ օրենքը այդպիսին է, պիտի անեն զեղչ խանութներ, չեն կարող չանեն, որ ուզեն մեծ սիրով չէին անի։ Անում են, որովհետև պարտադրված են։ Նայեք, տարբեր կոլոմբաներ, շատ նման է իմ մեր մեջ ասած, իմ կարծիքով ընդհանրապես ժողովուրդ, շատ նման է բանին, Պանդորոյին, որը որ մեր մոտ զատիկին էլ ենք մենք ուտում, չէ՞, էլի ծվերն են, Ռոշենի, ինչի ասես կա, ինչ չափ ու ձև ասես կա, ինչ գրամի ասես կա, ժողովուրդ։ Ամեն դեպքում խմորը շատ նման է այդ Պանդորոյի խմորին, ժողովուրդ։ Շատ-շատ նման է։ Այնպես որ այսպես, ընկերներ։ Քայլենք, գիտեք ինչ եմ փնտրում, պիզելի։ Գիտեք ինչ եմ առել, հետաքրքիր, ուզում փորձեմ առաջին անգամ։ Սենց բան ես չէի տեսել։ Այսենց բան կոչվում, գիտեք ինչ է, ուզում հասկանամ ինչի է այս գրոսկան։ Սա ոնց որ թեփ է, հացի, ալուրի, չէ, ցորենի թեփ է, բայց այս ֆորմա է, սենց հատիկների, բայց չգիտեմ ինչի է, հələ մի վայրկյան ուզում տեսնեմ, վարսակի է, թե ցորենի է, ինչի է, չեմ հասկանում։ Բրա, bastoncini di crosca։ Չհասկացա, որ ճիշտն ասեմ։ Cereale di crosca di frumento con 8 vitamine di crosca di frumento, farina di frumento։ Չէ, չեմ հասկանում։ Բայց շատ հետաքրքիր բան է, ուզում փորձեմ, ժողովուրդ, ասեմ։ Կփորձեմ, ձեզ կասեմ, արժի սենց բան գնել, թե ոչ։ Մի հատ էս հատվածով գնանք, ինձ ալուր էլ ա պետք։ Պատրաստում եմ կրկին հայկական, մեծամասամբ հայկական, հա, երևի, խոհանոցից տարբեր բաներ պատրաստել, ընկերներ ջան։ Այնպես որ ձեզ հետ անպայման կկիսվեմ։ Գիտեք ինչ եմ ման գալիս, այս վանիլի էքստրակտ, այս շատ լավն է։ Այս էլ ալուր, ինձ էր սպասում, իսկ ուր ա իմ սիրածը։ 00, այս գտա, ալուրն է, գտանք, ցուցակը լրացնելով գնում եմ, էլի, որ երբ որ իմ հետևից գան, ես արդեն գոնե պատրաստ լինեմ, ընկերներ, հա, ախ, ինչ լավ էր դիմացս էր։ Ընկերներ, ամբողջ խանութով պոպոք եմ ման գալի, այս խանութն ինձ անծանոթ է, չնայած բոլոր Esselunga-ները նույն կերպ են դասավորված, երևի ամբողջ Իտալիայում, բայց ասեց երկրորդ կորիդորում է։ Գնանք տեսնենք երկրորդ կորիդորում կգտնենք, թե ոչ։ Մի անգամ այստեղից առա, այնքան լավն էին, ինձ լավ պոպոք էր։ Դրա հույսով եմ, ժողովուրդ։ Գնանք տեսնենք կգտնեմ, թե ոչ։ Համար 2։ Ենթադրաբար ստեղ, հա։ Պետք է փնտրել։ Բայց ես ինչ որ ստեղ պոպոք չեմ տեսնում, մեր մեջ ասած, բայց հավատանք իրեն։ Փնտրենք համար 2-ում, ես ինչ որ հեչ պոպոք չեմ տեսնում, ընկերներ։ Կատակ արեց տիկինը։ Ու այստեղ էլ են թահինա պատրաստում, էլով այմ նման թահինա սիրում ժողովուրդ։ Պատրաստում եք թահինայով որևէ բան դուք։ Ուր են պոպոքները։ Այդ կորիդորը մեկը չէր, արդեն երկուսը չէր։ Էս չկոտրած է, մենք չկոտրած չենք ուզում։ Եկեք տեսնենք, կա կոտրած։ Հաստատ չենք նստելու պոպոք կոտրենք, ժողովուրդ։ Եկեք գնանք, փնտրենք պոպոք։ Պոպոք չկա։ Իմ ուզածը չկա, բնականաբար։ Դե ինչ էր թանկ է։ Եկեք հələ գները նայենք։ 9 եվրո 89 ցենտ, արժի 500 գրամը, եւ 9 եվրո 99 ցենտ, արժի, էս քանի գրամ ա, ժողովուրդ, 750 գրամ։ Դե գոնե էս մեկը կվերցնեմ։ Գոնե 10 եվրո կտամ, բայց գոնե 700 գրամ կվերցնեմ։ Ինձ հետ համաձայն եք, թե ոչ, ընկերներ։ Էս կվերցնենք ու ծիրանի չիր երևի եւ վերջ։ Էս տանեմ։ Շարունակենք։ Գնամ, գիտեք ինչ փնտրեմ, ընկերներ։ Ուզում եմ այդ պանիրով տախտակների վրա սենց հետաքրքիր կրեկերսներով ինչ որ բան անեմ, որևէ հավաքածու հավաքեմ, սիրուն։ Գնանք տեսնենք այստեղ կրեկերսները որտեղ են։ Մի կես ժամ հիմա կփնտրեմ երևի կրեկերսները, ժողովուրդ, մինչև որ կհասկանամ որտեղ ա։ Էս ա վատը, որ գալիս ես անծանոթ խանութ ու չես իմանում ուր գնաս։ Ու սկսում ես ժամերով ման գալ, ինչ որ բան փնտրելու։ Էս էլ ուղարկեց 13-րդ կորիդորը, ժողովուրդ։ Հիմա մենք սա ժամերով ինձ թվում ա կպտտվենք։ Հա, գիտեք ինչ եմ ուզում։ Մի րոպե։ Քայլենք։ Գիտեք ինչ էլ կարելի առնել մի անգամից, ինչ եք կարծում։ Ինչ որ սոկեր, հա, էլ պետք է առնել։ Լավ ա, մտքիս եկավ, հələ սպասեք։ Pepsi, շատ մեծ է։ Գիտեք, ես ինչ եմ շատ սիրում, այս։ Փորձել եք Իտալիայում, կոչվում է ginger, կոչվում է spuma։ Իրանք շատ-շատ են այստեղ խմում սենց բաներ, ginger, այսինքն իմբիր, կոճա պղպեղ, կոճա պղպեղ, հա, երևի, կոճա պղպեղի հյութեր, այս կարմիր գույնը որ տեսնեք, այս էլ, այս բոլոր, այս սրանք էլ կոկտեյլներ են, նույնիսկ սրճարաններում կարող եք խնդրել, ասել spuma, ձեզ կտան սա կամ այսա։ Այս սրանք իրանք շատ-շատ են սիրում սառուցով, այսենց խմիչքներ են, իրանք շատ են սիրում դա, ընկերներ։ Ասում եմ մի հատ է կոլա առնեմ, լրիվ հերիք ա, չէ՞, ինչ եք կարծում, մի հատիկ։ Այս չեն վաճառում, մի հատիկ։ Այս ամբողջ 4 հատն են վաճառում։ Այս պետք է երևի վերցնեմ, հա։ Այս 1.5 լիտրանոց կոլան, այս սովորական, արժի 1.97։ Ես չեմ հիշում Երևանում ինչքան էր գինը, ժողովուրդ, դուք հիշում եք։ Ես ճիշտը որ ասեմ, չեմ հիշում։ Ահա, այսի կոլա մեզ։ Մի հատ կոլա միացրած, էլ ինչ վերցնեմ, ժողովուրդ։ Էլ ինչ վերցնեմ սեղանին դնելու։ Չգիտեմ։ Եկեք մի հատ է Sprite վերցնեմ, լավ։ Կարող եմ մեկն մեկը Sprite խմի։ 10 հատ Sprite չեմ։ Լավ, եկեք մի հատ 7 Up վերցնեմ, հերիք ա։ Արդեն այս քիմիական բաներից մի տեսակ հոգնում ենք։ Ես խմում եմ միայն, երբ որ այսենց հյուր կա մեր տունը կամ նմանատիպ առիթներին։ Հասանք ալկոհոլային բաժինը, բոլոր ապերոլները, Նեգրոնի, ի դեպ, եթե գալիս եք Ֆլորենցիա, անպայման փորձեք Նեգրոնի կոկտեյլը, ընկերներ, ցանկալի է Ջակոզա սրճարանում, ամենալավ այնտեղ է։ Բազմաթիվ պրոսեկոներ եւ այլն եւ այլն, չգիտեմ ինչեր։ Ես եւ խմելը իհարկե իրար հետ որևէ կապ չունեցող բան է, բայց խորհուրդ տալիս եմ, տեսեք, ինչեր կա ստեղ հետաքրքիր։ Էս էլ է զեղչով բաժին։ Այստեղ ամեն ինչը կգտնեք էլի զեղչով, ընկերներ։ Ու էլի շաբաթից շաբաթ սա բնականաբար փոխվում է։ Այստեղ ինչ ա էլի։ Ամբողջը 50% զեղչ է։ Չվերցնենք պաղպաղակ, ժողովուրդ։ Ինչ վերցնել, փորձել, հետաքրքիր, ընկերներ։ Այնքան տեսակ կա պաղպաղակի, ես խառնվում եմ իրար, ես չգիտեմ ինչն եմ ուզում։ Բան չեմ հասկանում։ Այ էս եմ մի անգամ ուզում փորձեմ, չգիտեմ, բայց այսօր չէ։ Այս մալինան շոկոլադի մեջ ասում են, որ համով է։ Գնանք էս կողմը նայենք։ Էս ամբողջը պաղպաղակ է։ Այստեղ ամենը սառացրած մթերքներն են, ձկնամթերքները, պիցցաներ, բանջարեղեններ, տարատեսակ սենց բաներ, պատրաստի էս պաստայի միքսեր հեն արդեն զեղչ ա, նայեք։ 41% զեղչ ա, արժի 2.79։ Սենց շատ հարմար ա, իսկապես եմ ասում։ Բոլոր իտալացիները սենց են գնումներ անում։ Դուք երբեք չեք տեսնի իրանք անիմաստ գնան գումար ծախսեն։ Այս գիտեք ինչն է, որ ձեզ անդադ ասեմ, սա շատ լավ ջելատերիա, Բադյանի, Բադյանի Բոնտալենտի պաղպաղակն է, սա ինչ է, gelato madre, չգիտեմ էս ինչ է, pistacchio oro verde del Medio Oriente, սա պիստակով է, այն մեկը Բոնտալենտին է, որը վերցնենք, փորձենք։ Հայ ընկերներ, ինչ եք կարծում։ Այս վերցրեցի, ելակով, որ պուճուրը ուրախանա։ Էս սենց ժողովուրդ, ես արդեն էլ չեմ հիշում ինչ էի ուզում ստեղից։ Հա, կրեկերսի համար է եկե, տեսաք ու գնում էի։ Ջելատոն տեսա, մոռացա ինչ եմ եկե։ Սենց կրեկերսն եմ ուզում, այնքան ա որ սենց գեղեցկության համար, որ սեղանին դնեմ, էլի։ Էս ինչ ա։ Էս ինչ ա, ժողովուրդ։ Ա, կրեկերսա չեչի, չեչին գիտեք ինչն ա։ Աստված, բառերն էլ եմ մոռանում այ մարդ։ Ոլոր, չէ, ոլոր չի։ Աղա ոլորը։ Турецкий горох, ոնց կթարգմանենք։ Турецкий горох։ Բառերը չեմ կարող հիշում, ժողովուրդ։ Տեսնենք ինչ հետաքրքիր կրեկերսներ վերցնենք։ Սենցները տունը ունեմ արդեն եւ էդ ինձ թվում է հետաքրքիր չի նույն տեսակ։ Ինչ որ հետաքրքիր բան եմ ուզում։ Տեսնենք ինչ կա։ Տեսնենք ինչեր կա ստեղ, ժողովուրդ։ Էս ինչ է։ Չէ, էս չենք ուզում։ Էս ոնց որ սենց լեզուներ լինեն։ Հենց տենց է կոչվում, lingue։ Չէ, էս չենք ուզում, էս հետաքրքիր չէր։ Եկի գիտեք ինչ վերցնենք։ Գուցե էս վերցնենք։ Հետո երեխեքը կուտեն, եթե հանկարծ ոչ մեկ չուտի։ Էսի տարալի է։ Էս կվերցնեմ։ Էլ ինչ կարելի է վերցնել հետաքրքիր ինչ որ ֆորմայի։ Էս խանութում այդքան տեսականի չկա։ Ես ձեզ ասեմ, այդ տեսականին, որը որ կա այդ Ipertosano սուպերմարկետում, ինձ թվում է ամբողջ Իտալիայում չկա։ Էս ինչ է։ Էս էլ է, հա, ոնց որ հետաքրքիր, բայց էս սենց կրեկերս չի, սա ինչ որ ոնց որ հաստ սենց բիսկոտիներ լինեն։ Ինչ որ չեմ տեսնում ոչ մի բան, որ իմ ուշադրությունը գրավի, ընկերներ։ Լավ, ես սա կվերցնեմ, լավ, այդ դեպքում։ Էս տարբեր տեսակի լոբազգիներով է պատրաստած, չիպս չի էլի։ Վերցնենք սա։ Երևի հերիք ա։ Վերջ, գնացի։ Գնամ կասը։ Տեսնեմ այսքանը, այսքանը։ Ձեզ սենց ցույց տամ, որտեվ չգիտեմ էլ տունը կհասցնեմ։ Մեկ-մեկ ձեզ էս ամեն ինչը ցույց տալ, թե չէ, կարող է եւ չհասցնեմ, ընկերներ, այնպես որ այսպես եմ ցույց տալիս իմ զամբյուղը։ Ստեղ էլ ինչ որ բազմաթիվ չիպսեր կան, բայց դե հենց չիպսեր են իրական, կրեկերսներ չեն։ Գնամ կասը։ Հեսա կփակվի, գիտեք, արդեն ժամը 8-ն ա, մինչև 9-ն ա աշխատում։ Հեսա ստեղ էլ ա մի հատ սառնարան, սա սառեցրած կտրատած կարտոֆիլներով, այստեղ պիցցաներով, այստեղ նույնիսկ գրքերի ինչ որ բաժիններ կան, ընկերներ։ Այստեղ հացիկներ են սառացրած, էլի պիցցաներ, Coca-Cola, ինչ ասես կա, ընկերներ։ Գնամ, այստեղ ժուրնալներ կան։ Մարդ կա, որ հələ ժուրնալ է առնում, ժողովուրդ, ինձ նենց հետաքրքիր է։ Լավ, գնամ ես հերթ կանգնեմ, ընկերներ ջան, հա։ Վերջ։ Գնամ այստեղ եւ կանգնեմ հերթ։ Այսինքն հերթ չկա էլ։ Ընկերներ, ստեղ ծախսեցի, հեսա ձեզ ասեմ, 72,24 եվրո։ Ես կարծում եմ ավելի քիչ կծախսեմ, բայց ոչ։ Ի դեպ, Esselunga-ում կա սենց բան, արդեն գիտեք, որ ես ինչքան շատ բան եմ վերցրել այստեղից, այս կոչվում է punti, ոնց որ բոնուսներով, հա։ Նույնիսկ Foreo էս շոտը չկանկար, ժողովուրդ։ Ինչ ասես կա, ասեմ ձեզ, էլ ֆեներ, ինչ ասես կա, ես այստեղ հարթուկն էլ եմ վերցրել անվճար։ Սկզբից էս էլ դուրս եկե, հələ նայեք, էս Le Creuset-ի այս փոքրիկ կաթսաները, ուղղակի մտածեցի, որ շատ փոքր են։ Ժողովուրդ, մի հատ նայեք, եկել եմ նստել եմ բազմոցին, բոլորը քնած են, գիշերը 12-ն ա, Լիաննան դեռ պատրաստվում է, ժողովուրդ, տոլմա եմ պատրաստում, մենակ ես կարամ սենց բաներ անեմ։ Երեխեքը բերել են սա խաղալիքները, դրել են ստե ժողովուրդ։ Էս մի խաղալիքն էլ եկել է նստել է մեջները, գիտեք ինչ ա անում, կընկնեք։ Ուրեմն երբ որ երեխեքը դպրոցում են կամ ուշ է, իրանք քնած են, ինքը դուրս ա գալի։ Երբ որ իրանք տունը չէ, տունն են, ինքը դուրս չի գալի։ Մտնում ա ինչ-որ միտեղ քնում ա ու չկա։ Հենց իրանք քնում են, գալիս ա ու իրանց խաղալիքներով խաղում ա։ Ժողովուրդ, էնքան ծիծաղալու ա, ոնց որ ինքն էլ մի երեխա լինի, իրան չեն տալի խաղալու։ Հենց ինքը պահը բռնում ա, խաղալիքները մենակ իրանն են, մեկ է կտեսնեք, ինչ-որ մի խաղալիք վերցնում ա այս փափուկներից ու սկսում ա գցել ստե, գցել ընդել, գցել ստե, գցել ընդել։ Ուտեմ, իզով ա եկել, էս իմ պիզիկն ա, դու պիզիկն ես, դու մաղցիկն ես, ուտեմ ես քեզ, ուտեմ, պիզոն ես։ Հələ ստե նայեք, հələ սրա վիճակը նայեք։ Ինքը, իրա շարժվելը, իրա պոչը։ Վայ, թիթիս, թիթիս, դե գնա խաղա, քանի չեն նայում։ Ես իրանց չեմ ասի, որ դու իրանց խաղալիքներով խաղացել ես։ Գնա։ Դրել եմ կրակի վրա, սպասում եմ եփվի։ Էլ չեմ կարողանում կանգնեմ, ժողովուրդ, այնքան եմ կանգնել, մեջքս ցավում արդեն։ Այ պիզոն, իմ սիրուն աղջիկ։ Միշա, էս առավոտը զարթնեն, իմանան դու իրանց խաղալիքներով խաղացել ես, ջարդդ կտան։ Պոչդ կպոկեն հաստատ։ Ուտեմ, ուտեմ սրան։ Էս ինչ լավ աղջիկ ես դու։ Մի խաղալիքն ինքն ա։ Եկել էր ստեղ, քնել էր էս խաղալիքներից, չտեսա սկզբից նույնիսկ։ Այնքան էս գույները իրար նման էին, որ չհասկացա, որ սա ստեղ քնած ա, հենց որ աչքերը բացեց, նոր հասկացա, որ էս մեկը ողջ ա։ Վայ, ժողովուրդ, կենդանիներն ու երեխեքը ինչ խնդալու են։ Կարաս անդադար նայես ու չես հոգնի իրանց նայելով, այդ պուճուրներին ու էս փիսիկ շունիկներին։ Մի աննկարագրելի բան ա։ Չէ՞, Միշա։ Մազերը հələ նայեք ոնց ա երկար է։ Հերիք ա պոչդ բարձրացնես, անհարմար ա, հագած էլ չես։ Չի կարելի, չէ՞։ Ի վերջո, նկարում եմ։ Միշա, հասկացար ես ինչ ասացի, հա։ Դե լավ։ Ձիվանն էլ կխնդրեի չչանգրեիր, եթե կարելի է։ Դու չես առել։ Այդպես, ժողովուրդ։ Մեր օրը այսպես է անցնում։ Իմը սենց, իմ ընկերուհին էլ իմ հետ։ Մշտական շունիկս ա։ Մարդիկ շուն են պահում, իմը էս ա, շուն ա։ Էս է սենց շուն ա։ Չէ՞, Միշ։ Դե մի հատ բոլորին ասա բարի գիշեր։ Մի հատ բոլորին ասա, խնդրում եմ սեղմել սրտիկին և բաժանորդագրվել ընկերներ, եթե հավանեցիք իմ և Միշելի տեսանյութը։ Կհանդիպենք այլ հոլովակներում։